Սիրելի հայրենակիցներ ավելի քան 1 ամիս է Արցախը Հայաստանը ողջ հայ ժողովուրդը հայրենական ծատերազմեն մղում, ծատերազմ սանզածրծված Ադրբեջանի եւ Թուրքիայի կողմից։ Ծատերազմն աեւ միջազգային ահաբեկչության դեմ։ Մեր քաջ զինվորականը եւ կամավորականը կռվում են անզնորաց, առանց իրենց քյանքը խնայելու, կռվում են հանուն ազատության եւ արժանապատվության հանուն մեր հայրենիքի։ Խոդալվում ենք մեր զոհված հերոսների եւ Եվ նա ցանկիների արժև իմ ցավակցությունն եմ հայտնում բոլոր որթեկուրույս մայրերին ու հայրերին իրենց ամուսիներին կորցած կանաց եղբայրներին կորցած քույրերին թորներին կորցած տատիկներին ու պապիկներին աս ս pâtերազմում հարտնակը մեզ համար նշանակում է պաշտպանել մեր տունը, մեր աշակույթը, մեր արժեքները, մեր հավatքը նշանակում է նաև ամենի ճանալը որ չլինի երկրորդ ցեղասպանություն նշանակում է նաև Պատերազմ հանուն մեր հերոսների, մեր նահատակված քաջերի հիշատակի։ Շուրջ 30 տարի առաջ սկսված հայրենական պատերազմը շարունակվում է։ Ինց հաջող հարցրել են, թե ինչպես են կարողացել երկրաշարժից հետո ճభుժված wrapperEl-ով ավերված տնտեսությամբ ու գրեթե անզեն վիճակով 30 տարի առաջ հաղթել։ Գուցե ոմանց մեր հաղթանակը իսկապես անհնար է դվում, բայց ոչ մեծ։ 30 տարի առաջ մենք ճան էինք ուժեղ տնտեսություն, ճանապարներ, վառելիք, ճան էինք բավարար քանակությամբ ցենք, սակայն հաղթեցինք, որտեվ մենք ունեն էինք ամնազոր ցենք, ունեն էինք մեզ մեր միասնությունը։ Այսօր էլ ոմանք ինձ հարցում են, թե ո՞րն է մեր այսօրվա հաղթանակի երաշխիքը։ Իմ պատասխանը չի փոխվել՝ մեր միասնությունը։ Ուզում եմ հորդորել մեր բոլոր քաղաքական ուժերին, քաղաքական եւ հասարակական գործիչներին, հեղեկ ժողովրդի պես միասնական ու համախնված հետևեք ժողովրդի օրինակին։ Սիրելի հայրենակիցներ, Արցախի վրա արցակված ճշտամուծ բացի մենք ունենք եւս մեկ ճշտամուծ՝ կորոնավիրուսի համավարակը, որը ամեն օր որ կյանքերը խլում։ Ցավացում եմ համավարակի զոհ գնացած մեր հայրենակիցների ընտանիքերին ու հարազատներին։ Կորոնավիրուսի դեմ պայքարում նույնպես հաղթանակը գահված է մեզնից, թե որքան միասնական, համախնված գազམ་ակերված եւ անպայման կարկախապահ կլինենք ցանկանում եմ իմ առանձնահատուկ շնորհակալությունը հայնել այդ պայքարի առաջնամարտիկներին առողջապահության համակարգի բոլոր բոլոր աշխատակիցներին բժշկից մինչեւ բուժքույր, բուժի եղբայր, μαιրապետ ու սանիտար, շտապօգնության վածոտ եւ տեխնիկական աշխատակից, որոնք օր ու գիշեր անընդհատ վար բարպայքարում են կորոնավիրուսի դեմ։ Նրանք մեր իսկ ճակատի առաջին գծում են այսօր սերելի հայրենակիցներ Արցախում, Հայաստանում եւ Սփյուռքում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր յուրաքանչյուր ջանքի ու զգտումի համար։ Ձեր սրտա ցավության ու ջերմության համար, ձեր համախնվածության ու կազմակերպվածության համար, ձեր օգնության համար։ Օգնություն, որ ցուսաբերում եք տարբեր ձևերով ու միջոցներով։ Շարունակեք ձեր աջակցությունը՝ նյութապես, բարոյապես, նվիրատվությամբ ուoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverlineoverline Դավիթ Վեցուցյան անելով Հայաստան համազգական հիմնադրամին դուք աջակցում եք Հայաստանում ապաստանած Արցախի ընտանիքերին, փախստականների խնդիրների լուծման ավերված դրոշների ու տների վերականգնմանը։ Կոչ եմ անում Հայաստանում եւ համայն աշխարհում բնակող բոլոր հայ գոցարաններին, բարերարներին, միությունների, համագործակցությունների, անհատներին անել առավելագույնը հանուն հայ ժողովրդի անվտանգության։ Մեր հույսը մենք ենք և մեր իրական բարեկամները միասին են կերտել մեր աղտանակը աստված պապան արցախին հայաստանին և մեր ողջ ժողովրդին